Նույնը վերաբերում է Արցախի նախագահին։ Թող պատմի ինչ ա խոսել ինքն ու վարչապետը։ Թող պատմի, ժամանակը կգա, մենք կօգնենք, հիշեն։ Թող պատմի։ Ինչ են խոսել իրար մեջ։ Նենց որ իրանք թոնդեղ իրանց բանի տեղ չդնեն, որ տեղյակ չեն ինչ ա կատարվել։ Եթե պնդեին մինչև վերջ ու շարունակական տանեին ցեղասպանության ճանաչման հարցը 18 թվից ի վեր, ապա երևի թե Արցախի հայաթափումը չէր լինի։ Իսկ քանի որ այդ հարցը արանքից ուզում են հանեն, ուրեմն հավատացեք, ապագայում Սյունիքին էլ են հայաթափելու։ Չեն վախենալու։ Ու մեկ էլ մի բան էլ ասեմ։